ինչպես միշտ, մեր հարց ու պատասխանը կարող է առավելագույնը տևել 1 ժամ։ Համեցեք։ Առաջին հարցը Փայլակ Փարեզյան։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ինչպես գիտեք, 10 եպիսկոպոսները երեկ հայտարարությամբ են հանդես եկել այսօր 17:00 Մայր Աթոռում հավաքվելու վերաբերյալ, զուգահեռ նաև Մայր Աթոռում հավաքվելու են այն անձինք, ովքեր հայտարարել են, որ պաշտպանելու են հայ առաքելական եկեղեցին և կաթողիկոսին այն ոտնձգություններից, որոնք տեղի են ունենում քաղաքական իշխանության և նրանց միացած իրենց բնորոշմամբ տիրադավ եպիսկոպոսների կողմից։ Չկա նախ մտավախություն, որ կարող են լինել բախումներ, որպես իշխանության ղեկավար դուք ինչ ասելիք ունեք այս առումով և արդյոք այդ եպիսկոպոսները ձեր հետ հանդիպման ժամանակ նրանց ուղղորդել եք կազմակերպել այս հավաքը, որովհետև սա գրեթե նույնն է, ինչի մասին դուք էիք խոսել Էջմիածնում հոգևոր հավաք կազմակերպելու վերաբերյալ։ Շնորհակալություն։ Նախ բախումների որևէ հնարավորություն բացառում եմ, որովհետև Հայաստանի իրավապահ մարմինները ունեն բոլոր գործիքակազմը և հնարավորությունները սադրիչ գործելակերպով աչքի ընկնող բոլոր անձանց չեզոքացնելու օրենքով սահմանված կարգով։ Երկրորդը, Հայաստանյաց առաքելական եկեղեցին պետք է պաշտպանել Կտրիչ Ներսիսյանից և Մայր Աթոռը զավթած մյուս աղանդավորների խմբից։ Ես արդեն իմ դիրքորոշումը ասել եմ, որ Կտրիչ Ներսիսյանը և նրա նեղ շրջապատը աղանդավորներ են, ովքեր զավթել են և եղծում են Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու դավանանքը։ Հաջորդը 10 եպիսկոպոսների գործողությունները ես չեմ ուղղորդում, բայց ողջունում եմ և աջակցում եմ։ Ես այս պահին նման անհրաժեշտություն և որոշում չեմ տեսնում և ուզում եմ ասել նաև մի բանի վրա հրավիրել ձեր ուշադրությունը։ 10 եպիսկոպոսները Էջմիածնի միաբաններ են, այսինքն Էջմիածնի վանական համալիրը իրենցն է և իրենք էլ Էջմիածնի վանական համալիրինն են։ Եվ հետևաբար նրանց կողմից հնչեցված հրավերը հավաքվելու Մայր Աթոռում բացարձակապես լեգիտիմ է, որովհետև դա ըստ էության իրենց միաբանությունն է, իրենց կեցավայրն է, և իրենք ունեն լեգիտիմություն իրենց հետևորդներին, և նրանք նաև թեմակալ առաջնորդներ են, իրենց թեմի հավատացյալներին, թեմերի հավատացյալներին հրավիրել։ Միջայլոց խոսքը գնում է, խոսքը Արարատյան թեմի առաջնորդի մասին է, Արմավիրի թեմի առաջնորդի մասին է, Արարատյան Մասյացոտն թեմի առաջնորդի մասին է, այսինքն իրենք ըստ էության գործում են իրենց թեմում։ Եվ այսպիսով նրանց գործողությունները լեգիտիմ են։ Հաջորդը, նաև շատ է հնչում, ես տեսա, որ նաև որոշակի հարցադրումներ են արվում, ինչն է կապում ինձ 10 եպիսկոպոսների հետ։ Միայն և միայն բացառապես օրակարգը Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման օրակարգը, և մի հարցում և էլի ուրիշ հարցերում մենք ունենք կոնսենսուս, որ այդ օրակարգը անհնար է իրականացնել առանց Կտրիչ Ներսիսյանի հեռացման Մայր Աթոռից։ Հաջորդը, ուզում եմ ասել նաև, ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, մենք արդեն բավական երկար ժամանակ այդպես գործում ենք, բայց այդպես չենք հայտարարել, Կտրիչ Ներսիսյանի որևէ որոշում Հայաստանի Հանրապետությունը չի ընդունելու, որովհետև նրա կայացրած ցանկացած որոշում ոչ լեգիտիմ է։ Օրինակ, Տեր Արամ Ասատրյանը շարունակում է Հայաստանի Հանրապետության համար լինել Տեր Արամ Ասատրյան։